Գլենդելի քաղաքապետ Զարե Սինանյանն ու Կալիֆոռնիայի նահանգային սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոն վերջին երկու տարվա ընթացքում երկրորդ անգամ են Արցախում։ Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանի հետ հանդիպմանը հյուրերն անկեղծացել են, որ ամեն անգամ հիանում են քաղաքի մաքրությամբ։ Զարե Սինանյանը Ստեփանակերտը հիշում է դեռ 1993 թվականից։ Շատ ուրիշ մի տեղ եմ, շատ ու շատ ուրիշ տեղ էր, լրիվ տարբեր էր։ Ամենօրյա ավիա ռմբակոծություններ, ավիրացություն շուրջը, ռազմական գործողություններ, այս փողոցներով BMP-ներ եւ տանկեր էին անցնում, այն մամիկ պապիկի արձանի մոտ ուղաթիռներ իջնում էին, վիրավորներին էին տանում, այս ամեն ինչի մեջ շատ եւ շատ տպավորվել է, հետեւաբար ուրախ եմ, երբ գալիս եմ խաղաղ եւ հանգիստ Արցախ, իհարկե այդ խաղաղությունը շատ թանկ գին ունի, ես գիտակցում եմ, որ մեր տղաները սահմանին կանգնած ցանկացած վարքյան իրենց կյանքը վտանգի են ենթարկում, որպեսզի ապահովեն մեր բոլորի խաղաղությունը ոչ միայն Արցախում, այլ նաև Հայաստանում։ Ստեփանակերտի քաղաքային իշխանությունների հետ հանդիպումը ճանաչողական էր։ Գլենդելի քաղաքապետ Զարե Սինանյանն ու Կալիֆոռնիայի նահանգային սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոն վստահ են, որ ծանոթությանը հաջորդելու են գործընկերային հարաբերությունները։ Սենատոր Պորտանտինոն գործնականում ուզում է նոր որակ հաղորդել Կալիֆոռնիա-Հայաստան-Արցախ կապերին։ In the California State Senate, we created a committee specifically Կալիֆոռնիայի նահանգային սենատում մենք ստեղծել ենք Արցախի եւ Հայաստանի հետ քաղաքական, տնտեսական եւ մշակութային կապերի զարգացման հանձնաժողով։ Ես այդ հանձնաժողովի նախագահն եմ եւ շատ հետաքրքրված եմ Արցախով։ Այստեղ եմ, որ քննարկեն կոնկրետ ծրագրեր Արցախի եւ Կալիֆոռնիայի միջեւ, այդ թվում գյուղատնտեսության ոլորտում։ Բարեկամական հարաբերություններն ամրապնդելուց բացի, Գլենդելի քաղաքապետը պատրաստակամություն է հայտնել օգտակար լինել Ստեփանակերտին։ Զարե Սինանյանի խոսքով աղբահան մեքենաներ նվիրելով կնպաստեն քաղաքի մաքրության պահպանմանը։ Վստահ է, որ Գլենդելի բնակչությունը, որի 40%-ը հայեր են, ծրագրի համար միայն ուրախ կլինեն։ Բոլորի համար Արցախը շատ հատուկ տեղ ունի, բոլորի համար Արցախը շատ հարազատ է, բոլորը հասկանում են Արցախի կարևորությունը մեր հայրենիքի ապահովության հարցում, բոլորը գնահատում են այն փաստը, որ Արցախը փաստորեն իրենից ներկայացնում է եզակի դեպք, երբ մենք ամբողջ ազգով կպել ենք եւ մեր հայրենիքի մի կտորը փրկել ենք։ Հրկել ենք, միացրել ենք մայր հայրենիքին, մի բան, որը տեղի չունեցել, չգիտեմ, երևի մի 700-800 տարի, հետևաբար բոլորը դա գնահատում են, հասկանում են։ Հանդիպան ավարտին Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը հյուրերին հանձնել է Ստեփանակերտի զինանշանն ու հուշանվերներ, Գլենդելի քաղաքապետ Սինանյանից ու սենատոր Պորտանտինոյից ստանալով քաղաքի ու նահանգի խորհրդանիշները։ Հյուրերը Ստեփանակերտում են Միացյալ Նահանգներում Արցախի մշտական ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանի ուղեկցությամբ։ Նարեկ Սահակյան, Արտավազ Գրիգորյան, օր